Բարերեկո, այսօր միջազգային և տեղական զանգվածային լրատվության միջոցներում կայծակնային արագությամբ տարածվեցին լուրերն այն մասին, որ կործանվել է ռուսական ռազմական ինքնաթիռ։ Գրեթե նույն արագությամբ էլ հաստատվեցին տեղեկություններն այն մասին, որ ինքնաթիռը կործանվել է Թուրքիայի կողմից։ Այն պատճառաբանությամբ, թե այն հատել է Թուրքիայի օթային սահմանը։ Ինչը կտրականապես հերքում է ռուսական կողմը, ռուսները պնդում են, որ ինքնաթիռը այդ պահին գտնվել է Սիրիայի օթային տարածքում։ Բնականաբար սա այն ողբերգական իրադարձությունն է, որ մեծ արձագանք է գտել ամբողջ աշխարհում։ Խնդրին արդեն անդրադարձել է Ռուսաստանի նախագահ և հայտարարել է մասնավորապես, ես մեջբերեմ, որ այսօրվա հարվածը մեր թիկունքին հասցրեցին ահաբեկիչների հովանավորողները, այլ կերպ ես չեմ կարող մեկնաբանել կատարված, ասել է Վլադիմիր Պուտինը։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Ինչ է տեղի ունեցել, ինչ է սա նշանակում, արդյոք սա պատերազմական գործողություն չէ, արդյոք ագրեսիայի դրսևորում չէ Թուրքիայի կողմից Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Ես առիթ ունեցել եմ մի քանի անգամ ասելու, որ մերձավոր արևելքի, այսպես ասեմ, գլոբալացված և բաց հակամարտությունը երրորդ ուժերի ներգրավվածության առումով, այլևս թույլ է տալիս խոսել միջնորդավորված պատերազմների մասին։ Եվ այս պարագայում իհարկե պետք է արձանագրենք, որ մի քանի նշանակալի զարգացումներ տեղի ունեցան, նախ առաջինը թերևս այն էր, որ Թուրքիայի տարածքում տեղի ունեցած ահաբեկչությունների ալիքից հետո Միացյալ Նահանգները թեկուս ֆորմալ կարողացավ Թուրքիայի ներքաշել, այսպես ասած, իսլամական պետության դեմ պայքարի ուղեծիր, գոնե ստանալու թույլ տվություն նրա տարածքը օգտագործելու առումով, ինչը երբևիցե չէր հաջողվում նրան անել 2004 թվականից հետ ի վեր Իրաքի կամպանիայից սկսյալ։ Իհարկե մենք բոլորս գիտենք եւ նաեւ Միացյալ Նահանգները հրաշալի գիտեին, որ այդ նույն կամպանիայի շրջանակներում Թուրքիան ոչ թե իսլամական պետությանն է հարվածում, այլ քուրդ գրոհայիններին։ Բայց ամենայն դեպս Թուրքիան էր նրա դաշնակիցը եւ այնուամենայնիվ այդ ամեն ինչը բերեց մի բանի, որ իսլամական պետության համար ճակատ առաջացավ հենց Սիրիայի ներսում, հենց իսլամական պետության տարածքներում։ Երկրորդ ճակատը ձևավորեց Ռուսաստանը իր ներխուժումով և մենք տեսանք, որ նեղացած դաշտ ունեցող, գործողությունների նեղացած դաշտ ունեցող իսլամական պետությունը իր գործողությունները արդեն սկսեց արտահանել դուրս, իդեմս Փարիզում տեղի ունեցած ահաբեկչությունների, իդեմս ռուսական ուրեմն ինքնաթիռի, քաղաքացիական ինքնաթիռի խոցման Սինայի թերակղզու օդում, երկնքում և այսպես շարունակ։ Եվ այժմ, երբ Թուրքիայում տեղի ունեցավ մեծ 20-ակի խորհրդաժողովը, գագաթաժողովը, կարծեք թե տեսանելի էր, որ ֆրանսիական ահաբեկչությունը բավականին ուժեղացրել է աշխարհի վախերը և միանգամայն օբյեկտիվորեն, որովհետև ահաբեկիչները արդեն իսկ տեսանյութերային տարածել Ռուսաստանի տարածքում, Միացյալ Թագավորության տարածքում, Միացյալ Նահանգների տարածքում ահաբեկչությունների ալիք շարունակելու համար, գիտեք, այսօրերին նաև բավականին բարձր է անվտանգության և ընդհանրապես ահազանգի մակարդակը Բելգիայում, որտեղ շարունակում են որոնումները Փարիզյան ահաբեկչության կազմակերպիչների և այսպես շարունակ։ Եվ հետևաբար նկատելի էր, որ այդ ահաբեկչությունը մի տեսակ արդեն մի կողմ է թողնում Ուկրաինայի և այլ խնդիրներով Արևմուտքի և Ռուսաստանի հակադրությունները և նույն Թուրքիայում Օբամայի ու Պուտինի գոնե դիրքորոշումների, չասեմ շահերի, որտեվ դիրքորոշումները կարող են նույնական լինել, բայց շահերը տարբեր, գոնե դիրքորոշումների ընդհանրությունների ձևավորման, այսպես ասած, սաղմերը թույլ են տալիս ասել, որ կձևավորվի ինչ-որ մի միջազգային կոալիցիա, որը չի բացառի Ռուսաստանին և նաև տարբեր ճակատներով այնտեղ, ուրեմն իսլամական պետության դեմ Միացյալ Նահանգների Արևմուտք և մյուս կողմից Ռուսաստան, այսպես ասեմ, թևերի համագործակցությունը։ Եվ արձանագրենք, որ այս ուղղաթիռի խոցումը արդեն իսկ կասկածի տակ է դնում, ներողություն, ինքնաթիռի խոցումը արդեն իսկ կասկածի տակ է դնում դա, որովհետև ըստ էության այն, ինչ մենք տեսնում ենք որպես հետևանք, դա այն էր, որ Թուրքիան
Մի կողմից իհարկե հանգստացած Ռուսաստանի սպառնալիքներից, որովհետև Պուտինը նաև հայտարարեց, որ դա անհետևանք չի մնա ռուս-թուրքական հարաբերությունների համար, մյուս կողմից բնականաբար հասկանալով, որ Ռուսաստանը հակահարված է հասցնելու այդ միջնորդավորված պատերազմի շրջանակներում, դիմեց անմիջապես ՄԱԿ-ին, դիմեց ուրեմն ՆԱՏՕ-ին, Եվ ահա մենք ունենք բավականին պայթյունավտանգ լարված իրավիճակ։ Պարոն Սաֆարյան, հետևանքների իհարկե մենք պիտի գայինք, բայց նախ պատճառների մասին եմ ուզում մի փոքր խոսենք, ինչու Թուրքիան գնաց այս քայլին։ Ես արդեն պատճառներից մեկին։ Արդյոք պաշտոնական Անկարան սրանով Իրան համաձայնությունն է հայտնում Ռուսաստանի գործողություններին Սիրիայի տարածքում, արդյոք Իսլամական պետության նավթային հոսքի հարցներ այսպես անհանգստացրել, որն էր պատճառը, միգուցե էլի ես արդեն պատճառներից մեկին կարծեք թե անդրադարձա, դա եւ դա պատահական չէր, Թուրքիայի կողմից նման որոշման ընդունումը պատահական չէր, որովհետեւ նախ Թուրքիան ավանդաբար եղել է, ինչպես արդեն նշեցի, որքան էլ ֆորմալ ներգրավել է Միացյալ Նահանգների կողմից գլխավորվող այդ կոալիցիայում Իսլամական պետության դեմ տարվող պայքարում, այնուամենայնիվ ինքը եղել եւ մնում է ուրեմն Իսլամական պետության խաղընկերը, գործընկերը։ Պատահական չէ, ասում եք, Թուրքիայի որոշումը այս այս ոչ, միանշանակ դա ուներ հստակ պատճառներ, դրդապատճառներ։ Եվ որքան էլ տեսեք նույն որքան էլ նա ֆորմալ ներգրաված էր Միացյալ Նահանգների կամպանիայում, տարածքն էր տրամադրել, այնուամենայնիվ ինք չէին դադարում նույն Միացյալ Նահանգների ԶԼՄ-ներում, հետազոտական կենտրոններում հրապարակվող զեկույցներում հիշատակներ այն մասին, որ Թուրքիան շարունակում է ահաբեկիչներին, Իսլամական պետության ծայրահեղականներին տարատեսակ աջակցությունները։ Հատկապես այս վերջին շաբաթների ընթացքում շատ էր խոսվում նույնիսկ հիվանդանոցներում բուժման նրանց, ովքեր որ վիրավորվել էին եւ այլ տեսակի մատակարարների մասին։ Այն միջազգային կոալիցիան կամ նույնիսկ եթե դա չձևավորվեր, այն պայքար, որ այսօր բազմաթիվ ճակատներով ըստ էության նեղացրել է Իսլամական պետության դաշտը, նեղացրել է նաև Թուրքիայի գործողությունների դաշտը, որովհետեւ նրանք խաղընկերներ են։ Ի վերջո, եթե չասեմ այլ չօգտագործեմ այլ եզրաբանություն, գոնե Իսլամական պետությունը Թուրքիայի գործիքներից մեկն էր մնում կոնֆլիկտում իր շահերը ուրեմն իրացնելու առումով, եւ այս համատեքստում դիտարկել Միացյալ Նահանգների գոնե այս մինչեւ այս պահ հայտնի դիրքորոշումը այն մասին, որ սա Ռուսաստանի եւ Թուրքիայի կառավարությունների ներքին խնդիրն է եւ սա չի ազդելու այն գործողությունների վրա, որ իրենք իրականացնում են Սիրիայում։ Թերևս այո, թերևս նկատելի է, որ դժվար թե Թուրքիային հաջողվի հասնել այդ նպատակին, այսինքն թույլ չտալ Իսլամական պետության դիրքերի թուլացմանը տանող այդ միջազգային կոալիցիայի ձևավորումը, եւ դրա համար է, որ ինքը դիմել է ՆԱՏՕ-ին, փորձելով ՆԱՏՕ-ի հովանոցը տարածել իր վրա, ներկայացնել որպես ռուսական կոնտրգործողությունների արդյունքում, այսպես ասած, հնարավոր թիրախ, եւ Ռուսաստանի նախագահն էլ անդրադարձավ, թե ինչքան մեզ հայտնի է դիմել է ՆԱՏՕ-ին, կարծես թե մենք ենք իր ինքնաթիռով ոչնչացել եւ ոչ թե Թուրքիան։ Այս առումով հանրապետության պետք է նշել, որ Ռուսաստանի դիրքորոշումը միարժեք ճշգրիտ է, եւ նաեւ եթե մենք ուշադրություն դարձնենք Միացյալ ազգերի կազմակերպության, Միացյալ ազգերի կազմակերպության տարածած հայտարարության, նա նույնպես խոսում է, որ այս միջադեպը ըստ էության խնդիրների հարուցում Իսլամական պետության դեմ պայքարի առումով, այսինքն կարծեք թե բոլորն են հասկանում, թե ինչ թիրախի է ծառայեցնում Թուրքիան։ Նախ թե այդ կարևորագույն գործում։ Գիտեք, ես տնտեսական ասպեկտներին դեռևս այդքան ծանոթ չեմ, բայց իմ համար կա ավելի շատ ավելի խոշոր խնդիր, եթե Իսլամական պետության դիրքերը թուլանում են Սիրիական հակամարտության մեջ, եթե նրա խաղի դաշտը, գործողությունների դաշտը փոքրանում է, դա նշանակում է Թուրքիայի դիրքերի անկում, առանց այն էլ Ռուսաստանի գործողությունների արդյունքում իսկապես բալանսներ էր փոխվում, եւ ոչ միայն Ռուսաստանի, այլ նաեւ նույն Միացյալ Նահանգների եւ Արևմտյան կոալիցիայի, վերջո հիշենք, թե ինչպես արձագանքեց նաեւ Ֆրանսիան Փարիզի տերորին, նա նույնպես առաջին քայլ եղավ ոչ թե վախենալը, այլ հակահարվածներ հասնել Իսլամական պետության դիրքերին, եւ հետեւաբար այս կտրվածքով Թուրքիան մի բան հասկանում է, այս միտումները այսպես շարունակվելու դեպքում էապես ուրեմն թուլացնելու են Սունի, ուրեմն բնակչության դիրքերը, թուլացնելու են ուրեմն
Turcia e dirkeri, tu las ne luen la gortiki, pe islama cam pe ce am dirkeri, versu arten, carte te global paterazmi, hai tararvat, e film de candire catarner, mi-a cel la Agnerit, Mincev, Rusastan, e Europa, carte te șatmeț șanse runen, mi-a sin handes caluiev, terieva sens, ai sunt tatski, ca se sman neovat mi de pe. Ușa drusiun darțneng, vor. Gidec, ies ai sorel, porceții, ies mega în cam veri în terțel, mica în herina ca vor, gedron neri așa tankner, hat ca pe zvorul vera veri vume în Siria ca în urem ce knajam, rusa sa neri grava ceana. Ev cain, baba ca în stab, ev herates, șergea haiaț, verluțiuner, vor un can hate sume în rus, turca ca în larva ciu. Ev, ce știi, nasat, dra him care cain, dar arată. Dar ne cati unele lova sume, vor sa pata ca în ceș. Ai, pata. Ai, vain vor vești în șergea num, rus turca. Turcakan harabelutyunnere khoshkum kartses larvatsutyan mitumner arten uneyin mi ankam Rusastani despana kanchvets artkors nakharutyun yete yes chem sxalvum yev harts nranum er vor siriakan chknajama ink Turkiayin kognoroshvelu tegh chi thognum Turkian khagum er chapazants tverayin dashtum Artakus ցույց թե ինքը քաղաքակիրթ աշխարհի հետ է եւ ընդդեմ իսլամական պետության եւ այժմ չափազանց վտանգավոր իրավիճակի մեջ էր հայտնվել, որովհետեւ ամբողջ աշխարհը սկսել էր արդեն իրապես հարվածներ հասցնել իսլամական պետությանը։ Եվ եթե մենք խոսում ենք ռուս-թուրքական հարաբերությունների վատարացմանը, մի քանի օր առաջ, արդեն վերջին օրերին Թուրքիան սկսեց հողնախապատրաստել դրա հետ կապված, տարվեցին բազմաթիվ հայտարարություններ այն մասին, թե ռուսական օթուժը Թուրքիայի եւ Սիրիայի սահմանամերձ հատվածներում ավելի շատ ռմբակոչան է ենթարկում, ուրեմն Սիրիայի թուրքմեններին։ Եվ կարծեք թե իր գործողությունների եւ իր շահագրգռությունների լեգիտիմացման հիմքը ծառայեցին սրանք։ Բայց ներողություն, դրա այդ միաժամանակ կամ դրանից հետո նաեւ հայտարարություն տարածվեց երկու լավ հարաբերությունների մասին, համագործակցության անհրաժեշտության մասին։ Ես հիշում եմ, որ այսպեսի դուրս են բերել նույնիսկ նման մի հայտարարություն եղավ Ռուսաստանն ու Թուրքիան նման կամ էլ համընկնող մոտեցումներ ունեն համաշխարհային ու տարածաշրջանային շատ խնդիրների վերաբերյալ, մտադիր են շարունակել կառուցողական երկխոսություն Moscova nu Ankara, Andrajesh ten hamarum hamagortsaktsyuna, hamashkharayin yev taratsashrjanayin martahravenerin hakazdelu yev kayun zargatsum apalulu napatakov. Espes asumel Rusastani artgortsnakharutyan hagortagrutyan mech, bats hima Turkian kartses arete patchi tonum mekanere tsuis talu. Averin asem, vaghe nakhatatsumel Rusastani artgortsnakharari aitsa Turkia handipume yev hay arten cheryal e chanachvel. Amen depkum մենք ասում ենք լարվածություն, բայց հրապարակային հայտարարությունները այդ բանի մասին էին խոսում։ Այսօրվա հրապարակային հայտարարությունները ճիշտ հակառակը պատժել են։ Ինչ այսօրվա, ինչ այսօրվա հայտարարությունների մասին։ Ինչ այսօր իրապես սողում էր այդ ուրեմն կոնֆլիկտը դեպի ռուս-թուրքական դաշտ, հա։ Իհարկե երկու կողմերը չեն ցանկանում դրա մասին հրապարակավ խոսել, բայց միայն արդեն սիրիական ճգնաժամում քրդական գործոնի խնդիրը, որը ըստ էության թե Միացյալ Նահանգների համար դարձավ գործընկեր ընդդեմ իսլամական պետության, թե նաև ըստ էության Ռուսաստանի համար է գործընկեր, արդեն իսկ լարվածություն է ստեղծում նույն քրդական խնդրով։ Ի վերջո, տեսեք, նույն սիրիական էլի ներքին դերակատարների հարցին գալու պարագայում նկատելի էր, որ եւ Արևմուտքը եւ Ռուսաստանը խաղում են Թուրքիայի չսիրած քրդական գործոնի հետ, եւ նույն Միացյալ Նահանգների զինելու եւ այլ ծրագրերը առավելապես եկեք բարձրացնենք, ոչ թե մամուլի եւ այլ այսպես ասեմ դեզինֆորմացիոն լրատվամիջոցների, բայց ի սկզբանե եղել է հենց քրդական ուրեմն գրոհայիններին ցուցաբերվող ծրագիր, եւ հետեւաբար Թուրքիան ինքը միշտ ագրեսիվ է վերաբերվել, եւ Թուրքիան ըստ էության համաձայնեց Միացյալ Նահանգների հետ թույլ տալով նրան ինժիրլիքի ուրեմն ռազմաբազանները օգտագործել հարվածներ հասցնելու համար միայն մի պայմանով, եւ որ ինքը հույսեր փայփայեց քրդակ դրա պատրվակի տակ քրդական գրոհայինների հարցերը լուծելու համար, ինչը եւ արեց, եւ ինչի պատճառով նաեւ լարվածությունները մեծացավ Թուրքիայի եւ Արևմուտքի որոշ շրջանակների միջեւ։ Եվ ըստ էության Ռուսաստանի գործողություններն էին ներտայնացնում։ Միանշանակ, միանշանակ, որովհետեւ Թուրքիան իգիլի հետ, իսլամական պետության հետ ըստ էության միայնակ է մնացել։
Avelin, շատ ավելի վատ վիճակը վիճակում է հայտնվել։ Թուրքիայի համար ամենագլխացավանգային խնդիրներից մեկը քրդական պրոբլեմը եւ քրդական գործոնը, գործընկերը դարձել եւ Միացյալ Նահանգների հետ ում հետ իբրև թե Թուրքիան պայքարում է իսլամական պետության դեմ եւ Ռուսաստանի համար, որովհետեւ քրդերի առաջխաղացումը նույնպես կրճատում է իսլամական պետության գործողությունների դաշտը տարածքային եւ այլ առումներով։ Եվ հետեւաբար կարելի ասել, գիտեք, նույն Փարիզի ահաբեկչություններից հետո շատ հեղինակավոր կենտրոններ բավականին, այսպես ասեմ, ուշագրավ եւ չափազանց կարեւոր հարց դարձրեց։ Արդյոք Փարիզի ահաբեկչությունները կդառնան game changer, այսինքն խաղալուները փոխող, խաղը փոխող կդառնան։ Եվ իրականում այդպիսին դառան Փարիզյան իրադարձությունները, տեսեք, նույն հարթակը ձևավորելով Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Եվրոպայի համար։ Հիմա Թուրքիան բավականին մտածված այս գործողության արդյունքում փորձում է մեկ այլ բան գործարկել, որը իր կարծիքով, իր հաշվարկներով, պիտի ասեմ, որ սխալ հաշվարկներով, կրկին պիտի հավակներ game changer-ի լինելու, որտեղ խաղի կանոնները, դինամիկան, տենդենսները հաստատապես լավ բան չեն խոստանում Թուրքիային, բացի դիրքերի թուլացումը։ Այսինքն գալիս ենք հիմա հետևանքներին, արդյոք սա կվերածվի ռուս-թուրքական լայնամասշտաբ հակամարտության։ Գիտեք, ես անշուշտ իր դրսևորում ունենալու եմ, սա նաև հեղինակության խնդիր է։ Եվ վերջո նույն Ֆրանսիան պատահական չէր, որ անմիջապես ինձ հաջորդ օրը ուղակի գնդակոծեց։ Դա պետության վարկի հզորության հասված, այսպես սիմվոլիկային հասված հարված է։ Առավել եւս Ռուսաստանը, որ սիմվոլների գերին է եւ թերեւս ամենամեծ դուրս տվող պետությունն է այդպիսի խնդիրներին, երբ ինքը աշխարհում առավելապես գոր է կարող է հավակնել շատ հզոր ռազմական տերության, չի կարող անտեսել սա։ Այլ բան է, որ թատերաբեմում դա կդրսևորվի։ Ես այս պահին դեռևս չեմ տեսնում, որ դա դուրս կգա մեր ծայր արևելքի շրջանակներից, բայց ես մի քանի ընդգծված ռիսկեր եմ ուզում առանձնացնել, հատկապես Հայաստանի հետ կապված, որպես Հայաստանին կգանք, բայց հիմա ռուս-թուրքական հարաբերությունները, բայց այսպես կոչված proxy war կոչվածը, միջնորդավորված, վստահված անձերի պատերազմը անշուշտ շարունակվելու է դերակատարների, այսպես ասեմ, գործիք հանդիսացող դերակատարների տեսքով։ Բանսերան, մենք մի կողմից ունենք Ռուսաստան, որ ինչպես ասում եք, սիմվոլներ եւ մի երկիր, որ հեղինակության հարց է եւ երբեք չի թողնի, որ հեղինակությունը հա գետնովտանից։ Հեղինակությունը գետնով չի տա։ Մյուս դեպքից նույն մյուս դեպքում, մյուս կողմում, բայց Ռուսաստան նաեւ, որ Սիրիայի ճգնաժամում է ներգրավված, Ուկրաինա ունի եւ սա երրորդ ճակատ, այսպես ինչքանով է ծերընտու, հատկապես որ Թուրքիա ՆԱՏՕ-ի անդամ։ Տեսեք, նույն Փարիզի իրադարձություններից հետո Ռուսաստանից չափազանց շատ ձայներ հնչեցին, որ ժամանակն է մի կողմ թողնել Ուկրաինայի հարցով Ռուսաստանի հանդեպ որդեգրված դիրքորոշումը, վերաբերմունքը եւ այլ եւ այլն, ձեռքի բռնել, Ռուսաստանին պինդ բռնել եւ գնալ պայքարել իսլամական պետության դեմ։ Ես չեմ ուզում ասել, որ իհարկե կան այդպիսի տեսություններ, որ Ռուսաստանը կարող է կապ ունենալ դրանից, բայց համենայն դեպքում Ռուսաստանը փորձեց իօքուտ իրեն օգտագործել Փարիզյան, ուրեմն, դեպքերը եւ փորձել կամուրջներ ստեղծել, որովհետեւ այնուամենայնիվ պիտի խոստովանել, որ Ռուսաստանը իրեն այնքան էլ լավ չի զգում, անկյուն մղված եւ այսպես ասած անտեսված, բոլոր ֆորմատներից հեռացված, եւ իհարկե սիրիական հարթակը իր համար նաեւ հնարավորություն էր։ Ես անկեղծ ասած հենց առաջին օրվանից եմ նշել, որ Ռուսաստանի նման հարթակ, որքան էլ դա չափազանց թանկին կարող է արժանալ, բայց Ռուսաստանի համար դա հարթակ է գլոբալ խաղացող դառնալու, հատկապես այդ անտեսվածության պատժամիջոցների, այսպես ասած, ակցանում հայտնվելուց հետո։ Եվ հետևաբար մենք ինչ ունեցանք, մենք իսկապես ունեցանք ստվերում ուկրաինական իրադարձությունների, որովհետև այնուամենայնիվ նույն Եվրոպայի համար իր ներքին խնդիրները համաձայնեք ավելի կարևոր են, իր ներքին վտանգները ավելի կարևոր են, քան իր սահմանի մոտ արկա խնդիրները, նույն Միացյալ Նահանգների համար իր անվտանգությանը սպառնացող այդ տերորիզմի ահազանգերը կամ սպառնալիքները ավելի կարևոր են, քան Ուկրաինայում տիրող իրավիճակը, այսինքն օբյեկտիվորեն ինքը առաջին պլան բերեց գլոբալ տերորիզմի դեմ պայքարը, դա հնարավորություն տալով Ռուսաստանին այդպիսի կամուրջներ ստեղծել։ Եվ երբ մենք խոսում ենք հետևանքների մասին,
Apa այո, ucrainacan եւ մնացած այլ խնդիրները պարզապես ծերում մնացին, հնարավորություն տալով նույն մեծ 20-ակի ժամանակ ինչ հայտարարեց, հայտարարվեց, որ իհարկե մենք չենք վերացնում սանկցիաները, տեսեք նույն մեծ 20-ակի ժամանակ արևմտյան թևը ներկայացնող աշխարհի առաջնորդները որոշեցին, որ շարունակում են երկարաձգում են Ռուսաստանի դեմ պատժամիջոցները, բայց նաև դրա հետ միասին հայտարարվեց Ռուսաստանի հետ համագործակցելու հնարավորության մասին։ Բանը Սոֆարյան, բայց մյուս կողմից էլ սա առաջին դեպքը չի, թեև մենք այս մասին այս համատեքստում պիտի հիշենք, բայց սրան նախորդել էր թուրքական կողմից, թող որ Հայաստանի Հանրապետության, բայց Ռուսաստանի կողմից վերահսկվող պաշտպանվող օդային տարածքի խախտումը թուրքական ուղղաթիռների կողմից։ Այո, Թուրքիա-Սիրիական սահմանի մոտակայքում, տեսեք, ամենաառաջին իսկ օրվանից ինչ պահանջեր դնում Թուրքիան, թիվ մեկ պահանջը տապալեք Ասադին, նա ասում էր դա արևմտյան իր գործընկերներին, տապալեք Ասադին, ես ձեզ հետ եմ, եւ երկրորդը ստեղծենք թռիչքազերծ գոտի Թուրքիա-Իրան, ներողություն, Թուրքիա-Սիրիա սահմանագծի այդ հատվածում։ Ինչի համար էր դա անում, բնականաբար առաջին հերթին իր համար բուֆերային գոտին ստեղծելու եւ այնտեղ որևէ այլ մուտք թույլ չտալու համար։ Արևմուտքը բավական երկար ժամանակ չէր կարողանում ընդունել նրա պայմանները եւ երբեք չընդունեցան արդարության, պիտի ասեմ, բայց երբ այս տարվա ընթացքում արդեն Միացյալ Նահանգներին նա թույլ տվեց իր տարածքը օգտագործել, ինջերլիքը եւ հարվածներ հասցնել, գոնե պայմանավորվեցին այսպես կոչված իսլամական պետությունից զերծ զոնա ձևավորելու, այսինքն տրանսֆորմացվեց այս խնդրին։ Եվ հենց այդ սահմանին ռուսական օթուժի մոտենալը արդեն բավականին շատ գրգռեց ռուս-թուրքական հարաբերությունները։ Վերջին մեկ ամսվա ընթացքում բազմաթիվ շատ են եղել ակնարկներ, հորդորներ, զգուշացումներ, որ այս գոտին մի մտեք, այսինքն Թուրքիայի համար սա իսկապես բալանսի փոփոխության խնդիր է, որովհետև նաև աստիճանաբար Ռուսաստանը եւ Ասադը մոտենում են այն զոնային, որը ի սկզբանե փորձում էր ձևավորել այդ գոտին, որը ուզում էր Թուրքիան ձևավորել իր այդ հարավային հատվածներում, նույնիսկ արժի հիշեցնել մեր հեռուստադիտողին, թե ինչպես օրինակ նույն թուրքական զինուժը ներխուժեց շատ հայտնի Օսմանյան կայսրության, այսպես ասած, հիմնադիր հոր այդ մահարձանի տարածքը եւ այլ եւ այլ, այսինքն հավակնություններ կային այդ տարածքում շատ լուրջ արմատներ գցելու, եւ ահա հիմա, երբ Լաթաքիայի շրջանում ռուսական զինուժը առաջխաղացում է ունենում, կամ Ասադի զորքերը թեկուզ փոքր, թեկուզ չնչին, բայց առաջխաղացում են ունենում, բնականաբար դա գրգռում էր Թուրքիային, եւ միջնորդավորված պատերազմների խնդիրը, այդ այդպես զգուշացումների առաջին քայլը մենք տեսանք հենց այդ հատվածից։ Այնուհետև մենք նույն այդ հատվածում, երբ բավականին լարվեցին ռուս-թուրքական հարաբերությունները, հանկարծ լուր ենք ստանում այն մասին, որ Հայաստան-Թուրքիա օդային սահմանի խախտում է տեղի ունենում, երկու այսպես կոչված մոլորված ուղղաթիռներ թուրքական եւ վատ եղանակային պայմանների պատճառով հայտնվում են հայաստանի տարածքում։ Իհարկե մենք նաեւ ինֆորմացիոն արտահոսք ենք ունենում, թե ինչպես է պահել իրեն ռուսական զինուժը, եւ որի կոնտեքստում ռուսական կողմ ներկայացնում է, որ կես ժամ ռուսական կործանիչները օդում պատրաստ են եղել ունացածարծելու, բայց քանի որ թուրքական ուղղաթիռները իրենք են սեփական նախաձեռնությամբ մոլորվելուց հետո թեկել ուղղությունը եւ գնաց վերադարձել Թուրքիա, պատասխան չի տրվել, բայց նաեւ այդ ժամանակահատվածում բոլորի մոտ հարց էր ծագում, ինչպես է պատահում, որ աշխարհի ամենահզոր ռազմական առումով տերության սահմանը հանդիսացող տարածքը, որտեղ պիտի ռադիոլոկացիոն համակարգեր լինեին, հակաօդային պաշտպանության համակարգեր լինեին, ինչպես հնարավոր եղավ դա, եւ սրան հաջորդեց այ իմ այդ ասած արտահոսքը, որը տրվեց, որ այդքան էլ այնպես չի, որ մենք չենք պաշտպանում, այսինքն, եւ ես այն ժամանակ էլ հակված եմ եւ իմ հրապարակային բազմաթիվ մեկնաբանություններում ես ասել եմ, որ ես չեմ հավատում, որ դա մոլորվացության արդյունք էր, դա պարզապես ուժի ցուցադրություն էր թուրքական կողմից ի պատասխան Թուրքիա-Սիրիա սահմանագծում տեղի ունեցողի, որտեղ Թուրքիան ինքը հայտարարում էր, որ ինքն էլ կարող է հատել Ռուսաստանի համար շատ կարևոր սահմաններ, եւ նաեւ այսօր իդեպ երկիր թերթում շատ հետաքրքիր տեղեկատվական արտահոսք եղավ այն մասին, որ նույն այդ շրջանում
Երկու ավղանստանցիներ փորձել են հատել հայ-թուրքական սահմանը իբրև թե քաղաքական ապաստան ստանալու համար։ Թերևս այս ամեն ինչը մեզ պիտի շատ զգոն դարձնի այն առումով, որ ահաբեկչության ռիսկերը Հայաստանում չափազանց բարձր են։ Ստացվում է, որ ձեր ասած միջնորդավորված պատերազմները շատ ու շատ հավանական են, ստացվում է, որ Ռուսաստանի, Թուրքիայի կամ Միացյալ Նահանգների այլ գործընկերների մեջ նույնիսկ պատահականորեն կարող են այսպիսի լարումներ ստացվել, եւ այս առումով այս ամբողջ իրավիճակը ինչքանով է սպառնալիք Հայաստանի համար, որը հյուրընկալում է ռուսական ավիաբազաները, որը Ռուսաստանի հետ տարածաշրջանային միացյալ հակաօդային պաշտպանության համակարգ է ստեղծում։ Մենք կամա թե հակամա դառնում ենք կոնֆլիկտի կողմ, ուզենք թե չուզենք։ Մինչ դա էլ անշուշտ, որպես քրիստոնյական երկիր, մենք իսլամական պետության գծած այդ խալիֆատի ուրեմն տարածքում ենք, եւ իդեպ այն, որ սպառնալիքը հասել է Կովկաս, թերևս դրա լավագույն ապացույցն է հանդիսանում այն, որ արդեն իսկ եւս մեկ տեսաուղերձել նրանք հղել են Վրաստանին և պահանջել են Վրաստանի իշխանություններից կողմնորոշվել և սատարել նրանց, ինչպես նաև հայտարարություն են տարածել, որ իսլամական պետության բջիջներ կան Վրաստանի տարածքում։ Իհարկե վրացական կառավարությունը հերքել է այս երկրորդը, բայց բոլոր դեպքերում Վրաստանը ինքը ոչ ուղղակիորեն այնքանով է առանցություն ունեցել այս ամենին, որ ահաբեկիչներից գլխավորը, այդ Ալչիչանի կոչվածը կամ Թեմուրի Բատարաշվիլին, ինքը Պանկիսի կիրճից էր և այդ իր ծագումնաբանության պատճառով բազմաթիվ նաև Վրաստանի քաղաքացիներ էր տանում այդ տարածք, ոչ միայն Վրաստանից, այլ նաև Չեչնիայից, Դաղստանից և այլն։ Եվ նաև երկրորդ ուղին ըստ էության Թուրքիայով Սիրիա գնալու ծառայում էր Ադրբեջանը։ Եվ Ադրբեջանի արձագանքին հասցրել եք ծանոթանալ։ Ես տեսել եմ Ադրբեջանը եւ Թուրքիան, Ադրբեջանում այս պահի դրությամբ շատ լուրջ քննարկում է գնում, թե ինչ տեղի կունենա ռուս-թուրքական հարաբերություններում։ Ասել, որ առաջին ժամերի արձագանքներից դեռևս տեսանելի է դա, ոչ, բայց մենք պարտավոր ենք ուղղակի ուշի-ուշով հետևել, թե ինչպիսի դասեր են նրանք քաղում, որովհետեւ եթե մենք խոսում ենք Հայաստանի համար երկրորդ հետևանքի մասին, տեսեք, մենք խոսեցինք ավղանստանցի երկու ավղանցիների կողմից սահմանը հատելու փորձի մասին, այսինքն Կովկասն ներթափանցելու, եւ ես հենց այդ համատեքստում արդեն խոսեցի Վրաստանի, Վրաստան ներխուժելու եւ Վրաստանը նույնպես լինելու մասին։ Հետեւաբար Կովկասը նույնպես կարծեք թե հայտնվել է իսլամական պետության թիրախում, եւ քանի որ մենք խոսում ենք միջնորդավորված պատերազմներից, քանի որ մենք կարծեք թե այլևս չենք վիճում, որ Թուրքիայի համար իսլամական պետությունը խաղընկեր է, եկեք չբացառենք, որ հենց Ռուսաստանի համար ազդեցության ավանդական գոտի հանդիսացող Կովկասը կարող է նա շատ լուրջ թատերաբեմ իսլամիստներին ուղղորդելու, Թուրքիայի կողմից ուղղորդելու և գործողությունների ճակատ այստեղ բացելու առումով։ Այսինքն սա մեկ ռիսկ է, որին մեր անվտանգության ծառայությունները պետք է պատրաստ լինեն, չափազանց ուրեմն ուշադիր լինելով այսպես կոչված սահմանի վերահսկողության և նաև ուրեմն անձանց տեղաշարժերի հետ կապված, և երկրորդը, քանի որ ելի միջնորդավորված պատերազմի մասին է խոսքը, և մենք նկատում ենք, որ Թուրքիան որքան էլ համարձակություն է ունեցել խոցել ռուսական ինքնաթիռ, այնուամենայնիվ նաև դիմում է ՆԱՏՕ-ին և այսպես ասած մեծ տղաներին, որ ինձ պաշտպանեք, որովհետև Վլադիմիր Պուտինը սպառնացել է հետևանքներ թողնել դրա համար, չմոռանանք, որ նա մեկ այլ տնտեսական հետևանքները նկատելի կլինեն։ Այո, արդեն զբոսաշրջային կազմակերպությունները հայտարարել են, այսինքն արտգործնախարարը հայտարարեց, որ խորհուրդ չի տրվում մեկ մեր Թուրքիայի զբոսաշրջային ընկերությունները արդեն իսկ հանել են, այսպես ասած, ձեղջերը Թուրքիայի հետ։ Այսինքն Իրան սկսել է կտրուկ արժե զրկվել եւ այլն։ Բայց ես կուզենամ վերջին ամենակարևոր ռիսկի մասին խոսել։ Մեկ այլ գործիք, այնուամենայնիվ, Թուրքիան ունի Կովկասում, դա Ադրբեջանն է։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք միջնորդավորված պատերազմների մասին, միջնորդավորված միմյանց պատասխանելու համար, թերևս չբացառենք նաև հերթական անգամ այս նույն կոնտեքստում Ադրբեջանին սադրում, ուրեմն ինչը մեկ այլ ճակատ կարող է ստեղծել թե Հայաստանի համար, թե նաև Ռուսաստանի համար։ Այսինքն մենք բավականին վտանգավոր շրջանում ենք գտնվում,
Եվ այնպես չէ, որ մեզանից մի քանի 100 կիլոմետր այն կողմ ուղղակի ինչ-որ մի բան է կատարվում, որը այո, կարող է գեղարվեստական կինոնկարի գեղեցկությամբ մեզ հետաքրքրել, մենք ցավոք սրտի այդ հակամարտության մեջ ներառված են երկրներ, որոնք նաև շատ ուժեղ ազդեցություն ունեն Ղարաբաղյան հակամարտության գործում. Եվ Թուրքիան, եւ Ռուսաստանը, եւ ԱՄՆ-ն, եւ եվրոպական երկրները, հետեւաբար նրանց միջև հարաբերությունների ցանկացած փոփոխություն, բալանսների ցանկացած փոփոխություն մեր ձեռ արևելքում ուղղակիորեն ազդելու է նաեւ տարածաշրջանի կայունության վրա։ Տեսնենք ինչ զարգացումներ կլինեն, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում եի միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանի հետ։ Լավ մնացեք։